ողջ ներուժի համախմբման տեսակետից։ Այսօր ես խնդրել եմ, որպես ինստիտուտակ խոսեմ Նիկոլ Փաշինյանի կողմից ազդարարված, այո, մի քանի շատ վտանգավոր, շատ հակայական, շատ դավաճանական ձևակերպումների մասին։ Ես ներողություն եմ խնդրում այն հեռուստադիտողից, որ ինձանից այսօր քֆուր է ակնկալելու, կամ հայոյանք, ոչ, ես երբեք այդ հայոյանքը ինքնանպատակ չեմ տվել, ավելին այսօր ձեզ ազատություն եմ տալու, ես կասեմ ինչ է տեղի ունեցել իրականում, ես կբերեմ փաստեր, անհերկելի ապացույցներ, որևէ պիտակավորում չեմ անի և կխնդրեմ արգելի հեռուստադիտողներ, ձեր քվեարկությամբ որոշեք, թե ով է այն մարդը, ինչ պիտակավորման է արժանի, ով այս օրերի ընթացքում փորձում է ձեռքերը ամբողջությամբ լվալ հայկական Արցախից, ով է այն մարդը, ով ձեզ ստում է, ով է այն մարդը, ով իրականացնում է Էրդողան Ալիև քաղաքականությունը մեր երկրում, ես վիրավորանք չեմ տա, բայց կողջունեմ այս կոնկուրսը, խնդրեմ ազատեք, գրեք ով է Նիկոլ Փաշինյանը, այնքանից հետո ինչքանի ես կպատմեմ, հա, պատկերավոր ասած, ես այսօր չեմ եկել հայերելու, ես եկել եմ թրջած վեճեքով Նիկոլին որպես բժիշկ մի հատ մոմիկ դնելու և համարենք, որ հիմա սկսում եմ դնել այդ մոմիկը Նիկոլին։ Նա ասաց մի շարք զարհուրելի ստեր Արցախյան բանակցությունների հետ կապված և սա կարևոր է արձանագրել, որովհետև տեսեք, ես նայում եմ մինչ իմ այսօրվա ասուլիսը ձեզ մոտ, քաղաքական դաշտում քֆրտոց է կանգնած Նիկոլի հանդեպ, որ նա լվանում է ձեռքերը Արցախից, բայց չկան անդրադարձներ նրան, որ նա դա անում է կեղծելով իրականությունը, ստելով և նախորդ թողած բանակցային գործընթացի վերաբերյալ շատ թուրքական, այսպես ասեմ, գնահատականներ տալով։ Հետևաբար ես կարևոր եմ համարում ոչ միայն ասել, որ Նիկոլը դավաճան է և տանում է մեզ հերթական դավադիր կապիտուլացիային, հրաժարվելով Արցախի խնդրից, այլ նա դավաճան է հենց փաստերով։ Եվ այսպես, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ինչ էր ասում նա ասուլիսի ժամանակ, և ես երկու օրն է հա կպած ինչ-որ ստատուսներ է գրում, եթե նկատել եք, բայց ի՞նչ գրում են ստատուսները, քանի որ ինքը համոզիչ չէր իր ասուլիսի ժամանակ, քանի որ ակնհայտ կեղծիքներ ու ստել էր այդ ժամանակ բարձրաձայնում, հիմա այս սուտ խոսացած մարդը, որ փորձում է նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, ընկնում է իր, այսպես ասած, կողմից ստեղծված է թակարդի մեջ, հիմա ինքը հա փորձում է համոզել, որ ինքը ճիշտ է, այն դեպքում, որ փաստերը խոսում են հակառակի մասին։ Հերթով գնանք։ Առաջինը, նա խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանական բնակիչները Արցախի պետք է վերադառնային Արցախ կամ պետք է մասնակցային հանրաքվեի, ապա դա չէր նշանակի, որ Արցախը պետք է լինի հայկական։ Ու կատարյալ անասունություն, կներեք բառիս համար, սա վիրավորանք չի, սա իրականության գնահատական է, մի քանի փաստերով։ Առաջինը, սիրելի ժողովուրդ, 91 թվականի դեկտեմբերի 10-ին, երբ որ Արցախում տեղի ունեցավ անկախության հանրաքվեն, առաջին հանրաքվեն, ըստ ձեզ, ինչպիսին էր համամասնությունը այնտեղի բնակչության, հայկական, ադրբեջանական։ Մոտավորապես 76% հայազգի բնակիչներ էին, մոտավորապես 21-22% ադրբեջանցիներ էին, մնացած տոկոսները ռուսներ էին, քրդեր էին և այլ հոկազգային փոքրամասնություններ։ Արցախը 91 թվականին հրճակել է իր անկախությունը ունենալով 21-22% ադրբեջանական բնակչություն։ Այսինքն, երբ որ ես տհասը, խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանցիները այդ համամասնության մասնակցային հանրաքվեի, ապա Արցախը այլևս հայկական դիտվել չէր կարող, կատարյալ անբարոյականություն է։ Դա 91 թվականին նորից կրկնում եմ, ադրբեջանական համայնք կոչվածը բնակիչները Արցախի ունենալով քվեարկության իրավունք չգնացին քվեարկության և հայազգի մեծամասնությունը հրճակեց Արցախը անկախ։ Այսինքն, երբ որ Նիկոլ Փաշինյանը այսօր էս ապուշությունը դուս է տալի ժողովուրդ, նա ինադու է դա անում, ոչ մի խափելով ընթացիկ բանակցային գործ ընթացիկ, նա ռումբ է դնում Արցախի անկախության հանրաքվեի տակ, դեռևս 91 թվականի, կն առաջի դավաճանություն։ Երկրորդը, իսկով ասեց, որ այդ բնակիչները